Ուզում եմ տիրոջ խոսքի մասին խոսեմ։ Իհարկե, այդ խոսքերը միայն խոսքեր չեն։ Խոսքեր կան պատմություն են ներկայացնում, խոսքեր կան օրենք են ներկայացնում, տարբեր կարգի խոսքեր կան։ Շատ ժամանակ, որ հարցնում ենք, ասենք, Աստծո խոսքից, տեսնում ենք, որ ասենք, տիրոջ խոսքի համաձայն, որ ասում են ժամանակի նայելով, պետք է դուք վարդապետական ուսուցիչներ լինեիք։ Տեսնում ենք, մարդիկ իրարից չեն զանազանում, այդ որ խոսքը ինչի համար է։ Ուրեմն, այո, կան խոսքեր, որ օրենքի խոսքեր են, կան խոսքեր, որ կարգ ու կանոնի խոսքեր են, կան խոսքեր, որ պատմություն են, ներկայացնում է ինչ եղավ, ինչ չեղավ, ասենք, ինչ-որ մեկի պատմություն, ինչ-որ թագավորի պատմություն, կամ ինչ-որ մարգարի, կամ մի գյուղացու, կամ մի քաղաքացու, կամ մի քաղաքի, կամ ազգերի պատմություն, ասենք, տարբեր են սրանք։ Բայց մեկ էլ տեսնում ես, ասենք, օրինակ, այն որ ասում են լսել են, Արսենիկ կա, չգիտեմ որտեղ, հա՞։ Մեկ էլ տեսնում ես, մեկ լսել ա, որ Աստծո խոսք, մեկ էլ տեսնում ես, վերնագիրի դնում ա, հավիտենական կյանքը Աստծո խոսքի մեջ է։ Հարց եմ տալիս, օրինակ, որ դու ասում ես, Աստծո խոսքի մեջ է հավիտենական կյանքը, օրինակ Տերը ասում է Բաղամին, հա, գնա, կամ էսիշ մեկին, էս բանն արա, արդյոք դա հավիտենական կյանքի խոսք է, կամ Աստծո խոսքի մեջ գրած է, որ ասենք, օրինակ, էս ինչը մահացավ, դա հավիտենական կյանքի խոսք է արդյոք, չէ, դրա համար մենք պետք է իրարից զանազանենք, պետք է իմանանք, մի հոգի հարցրեց, ասեց, եղբայր ջան, ասենք ինքն էլ հիմիկա վիճակում էլ, ասենք առաջնորդ էր եկեղեցում, Աստծո խոսքի մեջ խի տարբերություն կա, արդեն հասկացա, որ ինքը բանի վրայով ինչ-որ վեճ ա ունեցել մեկի հետ, ուզում ա խոսի, ես էլ հարցեցի, բայց ինչ հարցով, հասկացա, բայց ինչ հարցով, որտև եթե ես ասեմ, հա, տարբերություն կա, անմիջապես անցնելու ա վեճի։ Դրա համար ասեցի, օրինակ, ինչ հարցով, ասեց, Աստծո խոսքը ես նայում եմ բոլորն էլ հավասարա, բոլորն էլ նույն զորությունն ունի, բոլորն էլ հավիտենական կյանք ա տալիս, բայց ոմանք ասում են, Աստծո խոսքի մեջ կան առաջնահերթ երկրորդական։ Արդյոք Աստծո խոսքի մեջ երկրորդական կա, բոլորն էլ առաջնահերթ են ասում։ Հա, ասում, օրինակ, Աստծո խոսքի մեջ հենց Հիսուսն ա տարբերություն դնում Աստծո խոսքի մեջ, ասում, ամենամեծ և առաջին պատվիրանը սա է, սիրի քո Տեր Աստծուն, արդեն գիտեք շարունակություն, երկրորդը սրա նման, հենց Հիսուսը առաջնահերթ և երկրորդական սարքեց, այդ ո՞նց ես դու ասում, ամենքի հավասար են, նույնն են, կամ մեկին ասում է, օրինակ, որ գնա, քեզ քահանային ցույց տուր, բորոտությունը բուժեց, գնա քեզ քահանային ցույց տուր, այս խոսքը արդյոք կարելի է բերել հավասարության առաջին պատվիրանի հետ, հա, ո՞նց կարելի է բերել հավասարությունել առաջին պատվիրանի հետ, կամ երկրորդ պատվիրանի հետ։ Դրա համար ոչ թե ասեցի Աստծո խոսքի մեջ առաջնական, երկրորդական կամ երրորդական, այլ չեմ անում, գուցե 10-րդական ու 100-րդական կարգի խոսք էլ կա, որտև ինչու Աստվածաշունչը կյանքի գիրք է, Աստվածաշունչի մեջ ներառված են կյանքի բոլոր, ասենց ասած, դրվագները, բոլոր անց ու դարձերը, ամեն ինչ, ինչ-որ կյանքում կատարում է, գրված է, կյանքի մեջ էլ ամենք առաջնահերթ չեն, կան երկրորդական, երրորդական, 10-րդական եւ այլ։ Դրա համար, քանի որ եթե մենք ասենք միայն Աստծո խոսքը
առաջնական են, այսինքն կամ առաջնահերթ են, առաջին կարգի խոսքեր, նշանակում է մենք դրանով Աստվածաշունչը փոքրացնում ենք։ Այսինքն ուզում ենք ասենք միայն մի կարգի խոսքը, այս հարցում նոր կարող ես դիմել, արդեն մյուս հարցերում, կյանքին վերաբերող հարցերում էլ գործ չունես իբր թե Սուրբ Գրքից։ Դրա համար մենք պետք է ուշադիր լինենք։ Հիմա ես ուզում եմ նայենք փրկության կամ կյանքի հարցով։ Որն է փրկության խոսքը, որն է ոչ ասած հավիտենական կյանքի խոսքը։ Արդյոք օրինակ, թեկուզ Տեր Հիսուսի մասին ասեմ։ Տեր Հիսուսը այս քաղաքից գնում էր այն քաղաք։ Մեկին Մատթեոս գրած է, Աստծո խոսքս եմ կարդում, Հիսուս իր աշակերտների համար այս քաղաքից կամ ծովի վրով անցավ մյուս կողմը։ Ուրիշին Մատթեոս ենք, հավիտենական կյանք կտա, մեղքերի ծողություն կտա, դա պատմություն է ոչ հավիտենական կյանքի համար, թեև պետք է մենք այո Հիսուսին ոչ թե միայն մեկ հարցով ճանաչենք, այլ որ Հիսուս ասում է, դու գիտեք էլ ես որտեղից եկա և ուր եմ գնում։ Ասում գիտեք, այո, մենք գիտենք, ինքը ծնվեց, ինչ արեց, ինչ բարություններ անեց, ինչ հրաշքներ արեց, բայց կյանքի հարցով մի հատված կա, որ դա առանձնանում է փրկության համար, մեղքերի թողության համար։ Ուզում եմ մի քանի համար կարդալ ձեզ համար։ Տեր այսպես է ասում Հովանու 6:40-ում, ասում է, «Եվ սա է ինձ ուղարկողի կամքը, որ ամեն օր տեսնե որդուն և հավատա նրան, հավիտենական կյանք ունենա, և ես հետին օրում նրան հարություն կտամ»։ Եվ նորից խոսքը կրկնում է, մի քիչ փակագծերը բացած, ասում է, «Ես եմ 51-րդ խոսքից եմ շարգում, ես եմ կենդանի հացը, որ երկնքից եմ իջել, եթե մեկը այս հացն ուտի, հավիտյան կապրի, և սա այն հացն է, որ ես կտամ, և այն հացը, որ ես կտամ, իմ մարմինն է, որ ես նրան աշխարհի կյանքի համար կտամ»։ Պարզ ասում է, հավիտենական կյանքի հացը կամ խոսքը, սենց ասած, հացը, խոսքը իր խաչվելու թեման է, խաչվելու և հարություն առնելու թեման է, որովհետև ինքես պարզ ասում է, իմ մարմինն է, որ կյանք կտա։ Եթե Տեր Հիսուսը չզոհվեր, խաչյուրավորն չթափվեր ու հարություն չառներ, օրինակ եմ ասում, հափշտակվեր գնար երկինք, գործերն աներ ու հափշտակվեր գնար երկինք, ոչ ոք չէր փրկվի։ Ուզում է բոլոր ավետանը գրված լիներ, հրաշքներով, նշաններով և այլ և այլ։ Բայց եթե տեղի չունենար խաչի գործը և հարության գործը, ոչ մի մարդ չէր փրկվի, թեկուզ թող այդ խոսքերը կարդան ու ընդունեն։ Բայց եթե մի մարդ, թեկուզ Հիսուսի հրաշքներից տեղակ չի, կամ նրա, օրինակ եմ ասում, առակներից տեղակ չի, անցու դարձ տեղակ չի, եթե նրան միայն Հիսուսի խաչի գործը ներկասենց, որ ինքը ով էր, Աստծո որդի էր, եկավ աշխարհ, վերջը, տարբեր գործեր արես, չպատմես էլ ամեն գործերը մանրամասն, բայց մեր փրկության համար եկավ, եկավ, խաչեցին, արունը թափվեց, թաղվեց, հարություն առավ, այդքան պատմությունը, որ լսի, հավատա հավիտենական կյանքում։ Պատկերացնում եք, շատ խոսքեր կան, շատ պատմական խոսքեր կան, որ լսենք դրա, եթե խաչի գործը չլսենք, փրկություն չենք ունենա, բայց եթե շատ բաներ չլսենք, օրինակ մարդիկ թող չիմանան հինգտականը, թե կարևոր է, ես դրանով չեմ անարգում հինգտականի պատմությունները, բայց հինգտականի պատմությունները, որ չիմանան, մենակ ավետանի Քրիստոսի փրկարար գործը իմանան, փրկություն ունեն։ Հետո թող շարնակեն ճանաչեն մնացած, ասենք, գործերը, որ Աստված արել է։
Ուրեմն պետք է ուշադրի լինենք թե որն ենք գնահատում առաջին տեղում դնում դրա համար այս վերջին օրերը որ արդեն այդ քայլը արվում է եւ կատարված է շատ տեղերում բացառիկ բացառ տեղերում է մնացել Քրիստոսի փրկարար խոսքը տարիներով մարդիկ Հիսուս Քրիստոս անունը տալիս են Հիսուսի որոշ գործեր ասում են տարբեր թեմաներով զբաղեցնում են ժողովրդին բայց փրկարար գործ տարիներով չեն պատմում տարիներով նման տեղեր շատ եմ տեսել Եղել եմ, խոսացել եմ հետները։ Քրիստոսի փրկարար գործը չկա։ Մեկ էլ տեսնում ես, հավաքում են, իբր թե ժողովուրդ են ուզում թակարդ գցեն։ Մարդ հավաքեն իրան շուրջը։ Մեկ էլ տեսնում ես, գրում են հրաշքներ և նշաններ, որ ժողովուրդը վազի իրենց կողմը։ Մի օր աղոթեցի, օրինակ եմ ասում, այս բանը տեղի ունեցա, մի օր աղոթեցի, այս մարդու ասենք ինչ-որ հիվանդությունը բուժվեց, լավ է, որ բուժվեց, բայց դրանով ժողովրդին կյանք չես տա, լավ, ասենք թե իմացա, թե գուզ, հենց ոչ թե հավատացյալի միջոցով եղած գործը, հենց Հիսուսի միջոցով եղած գործը, հավատացի, իմացա, որ Հիսուսը կույրի աչքը բժշկեց, դրանից ես կյանք կառնեմ, Դրանից ես այո արդարացնում եմ որ հավատքս մեծանա բայց մինչև Քրիստոսի փրկարար գործը չլսես դու փրկություն չունես անկախ դրանից լսել ես որ քույրի աչքը բացել Տերը կամ կաղի ոտքը բուժե դրանք օգնում են մեզ որ մենք ավելի համարձակվենք հավատալու Քրիստոսին ասենք ոնց որ մեզ նախապատրաստում են որ մենք այդ կարևոր գործին հավատանք զուր չի գրված հրաշքների նշաների մասին տիրոջ զուր չի գրված մնացած պատմությունները դրանք հող են պատրաստում որ մենք կարողանանք արդեն եւ կարեւոր հատվածը կա մենք արխային ոնց ասած ազատ ընդունենք ու հավատանք որ իրոք ինքը շատ բաներ արել խոսեց խոսել է այս մասները որ խոսում է ճիշտ է ասում ուրեմն վստահություն ձեռք ենք բերում, բայց դեռ փրկություն չունենք։ Ուշադրություն դարձնում եք, շատերը տեսնում էին Հիսուս Քրիստոսի բժշկությունները, շատ շատերը։ Անգամ մարդիկ տեսան Ղազարոսի հարությունը, գնացին փարսեցիներին, քանաներին, դպիրներին ասեցին, Սրանք ասին, այ մարդ, այս մարդը շատ հրաշքներ անում, արդեն տեղյակ են, բոլոր հրաշքներ, որը տեսել են, որը լսել են։ Եթե սենց նրան թողենք, հռոմեացիները կգան, յանիմ ժողովրդի իրա հետևից ետմա, ենք կռվի չի մղմ, պատերազմի չի մղմ մարդկանց։ Խաղաղության, ասում են, Երանի խաղաղություն անողներին, որ նրանք աստծո որդի կոչվեին, Երանի բարություն անողներին, Երանի սիրեք ձեր թշնամիներին, սենց թողենք, ասում են, հռոմեացիները կգան մեր Սուրբ հողը կվերցեն, ասենք տաճարի մասին, սուրբ տեղը կվերցեն եւ մեր ազգին էլ կսպանեն։ Չլսեցին Հիսուսին, դո սուրը էլ վերցին, զորքը էլ կազմին, այդտենց էլ հռոմեացիները եկան ջարդին։ Իրանց։ Համենայն դեպս, թեկուզ հակառակողները Հիսուսի շատ գործերը գիտեին, բայց փրկված չէին։ Դա չեն ընդունել Հիսուսի, ասենք, որպես Հիսուսին չեն ընդունել որպես փրկիչ, որ շուտով փրկության գործ պետք է անել։ Անկախ նրանից շատ բաներ տեսե, բայց դեռ փրկություն չունեն։ Պետք է կատարվեր խաչելությունը եւ նոր փրկությունը ավետարանվեր։ Հիմնական ավետարանը, որ ասում է ավետիք, բարի լուր, խաչի պատճառով է, որ կոչվում է բարի լուր։ Մնացած գործը պատճառով չէ, ասես աշխարհին ավետարանը տվեք։ Մենք գնանք տարբեր ազգերի ասենք, 2000 տարի առաջ կաղա բուժվե, կույրա բուժվե, հա շատ լավ բանահել է, բայց ավետիք չի դա, դա ավետարան չի, ավետիքը սա է, որ գարսենք ես աչքդ լույս, դու ունես մեղքերի թողություն Քրիստոսի խաչի գործով, որ կատարվելա, հավատաս կփրկվես։
դրա համար Հիսուս ասում է ես եմ կյանքի հացը ով որ ուտի հավիտյան կապրի եւ այդ հացը որ ես կտամ իմ մարմինս է որ ես կտամ աշխարհի համար որ կյանք ունենա հետո շարունակության մեջ իհարկե իր արյան մասին էլ է խոսում իմ արունը կտամ իմ մարմինը ճշմարիտ ուտելիք է արունս էլ ճշմարիտ խմելիք ով որ ուտի եւ խմի կյանք ունի այն էլ հավիտյանական կյանք ունի Մարդիկ չէին հասկանում իհարկե ասում են ո՞նց է տալ շարունակության մեջ ասում է 51 2-ը կարծես ասում է 53-ը իսկ ո՞նց կտա իր մարմինը ուտենք բայց մարդիկ չէին հասկանում ասում է մի գաղտնիք կա թեկուզ ասես մտածեին լավ որ իր մարմինը որտա ուտենք արունը խմենք իսկ քանի հոգու կհերիքի օրինակ եմ ասում ո՞նց կա աշխարհի համար հերիքի Ուրեմն չէ մի ուրիշ գաղտնիք կա տարածյուն դրա համար ասում են երբ որ աշակերտները ասի խիստ այս խոսքով կարող են լսել Հիսուսն ասեց իմ խոսքերը հոգի են եւ կյանք Սիկո հոգեորապես պիտի այո այդ գործը մարմնի վրա կատարված գործը դու պետք է ընդունես որպես թե ուտում ես ընդունել նշանակում է քո մեջ ընդունես հացը ֆիզիկական բերանով ես ընդունում օդը քթով ես ընդունում կամ Ձայները ականջով ես ընդունում, հա? Հավատքով են ընդունում ես Քրիստոսին քո մեջ։ Պետք է ընդունես, դրսում չթողես այդ հացը։ Այդ արունը չպետք է թողես դրսում, լսել ես, բայց ընդունած չես։ Շատերը թեկուզ, որ ասում եմ, հրաշքներ լսեցին, բայց չփրկվեցին։ Խաչի գործն են լսեցին ու չփրկվեցին։ Ասում է իրանց դրա զինվորները վազան իրանց մոտ ասին Հիսուսը հարություն առավ հրեշտակ եկավ քարը գլորեց Հիսուսը հարություն առավ հակառակությունից ասին մենք ձեզ փող կտանք բա փող տալով կարաս ապահովես չէ դուք պահակ եկել եք ասես ասած հսկի չեկել է մանավանդ քարներ կնքված է եղել պետական կնիքով Եթե կնիք է խախտվել, քանդվել, դրա համար դատ է հասնում պահակներին։ Դրա համար ասում, եթե լուրը Պիլատոսին հասնի, մենք ձեզ ասես ազատ ենք, անհոգ կանենք, առեք ձեր փողը մի վախեցեք, ձեզ չեն դատի կնիքը քանդվելու համար։ Ասում, ինչի՞ եք թողել կնիքը քանդեն։ Չանենք, եթե հրեշտակին բռնենք, կարային բռնեին, որ կնիք էր քանդում։ Պիլատոսի կնիքն էր քանդում։ Դա համար, այսինքն մարդիկ լսեցին, աչքերով տեսան Հիսուսի հարությունը, բայց չփրկվան, ինչի՞, որովհետև չկերան այդ հացը, չխմեցին այդ արյունը։ Այսինքն չեն ընդունեցին իրանց մեջ, տեսան, այդպես էլ դրսում մնաց այդ ամեն փրկարար գործը։ Կյանքի հացը Հիսուս Քրիստոսի մարմնի եւ մարմնի վրա, այսինքն մարմնին եւ արյունը որ թափվելա դրա վրա կատարված գործն է։ Ուշադրել եք, հնարավոր է շատ երկար տարիներ գալիս են, բայց հենց այս լուրս չենք ընդունել։ Ուրեմն ուզում եմ կարդալ ուրիշ հատվածներ։ Հետաքրքիր է Պետրոսը, գիտեք ինչ է ասում Պետրոս առաքյալը։ Ասում է 23-րդ խոսքից առաջին Պետրոս առաջին գրող 23-ից եմ կարդում ասում է Վերստին ծնված լինելով ոչ թե ապականության սերմից, ապականություն այսինքն փչացող սերմից նկատի ունի մարդ, մարդու։ Մարդուս ծնվածը նորից կմեռնի։ Այդ սերմից ծնվածը նորից կմեռնի, ապականվելու է։ Հավիտենական չի այդ ծնունդը։ Ոչ թե ապականության սերմից, այլ անապական սերմից, որն այդ անապական սերմը, որ դու կարող ես այդ սերմից ծնվել եւ հավիտեն ապրել։ Ասում եմ, իհարկե, Բութը դնում Աստծո կենթանի եւ հավիտենական խոսքով։ Աստծո սերմը իր խոսքն է։ Եվ հենց տենակ որ խոսքը արդյոք որ ասում է, օրինակ, Նույնը նստեց նա։
Թե մարդիկ խեղտվեցին այդ խոսքով, այդ խոսքի մասին արդյոք խոսք այս վկայություն չէ։ Ասում եմ, որտեղ ամեն մարմին խոտի պես է եւ մարդու ամեն փարքը խոտի ծաղիկի պես։ Խոտը չորացավ, նրա ծաղիկը թափվեց։ Շատերը ուրախանում են իրենց գեղեցկությունով, իրենց հաջողությունով, բայց Սուրգիկը ասում է, հա լավ, դու մի հատ խոտի նման ես, քո գեղեցկությունը, այսինքն քո թե հարստություն, գեղեցկություն, ինչ որ փառք են այս աշխարհի մեջ, դա էլ քո ծաղիկն է, գեղեցիկ ծաղիկով խոտ ես, խոտը չորացավ, ծաղիկն է թառամեց ընկավ, դու էլ չորացար, փառքդ էլ չորացավ, հավիտյան չի, ինչքան էլ փառավոր լինես այս աշխարհում, ես շատ մեծ պաշտոն ունեցի, մեծ հարստություն ունեցի, լավ գեղեցկություն ունեցի, ուժ ունեցի, իմաստ չունի, դրանք թառամեն, քեզ չի մնա, ինչ կտանես այս աշխարից, եւ ինչ ասում, շարունակությունը, շարունակում է, նրա ծաղիկն էլ թափվեց, իսկ տիրոջ խոսքը մնում է հավիտյան, որ ասում այս սերմից ծնվես, կմնաս հավիտյան, եւ ցույց է տալիս դա որ խոսքն է, եւ սա այն խոսքն է, որ ձեզ ավետարանվեց, ոչ թե մյուս խոսքերն են, ոչ թե օրինակ ասում եմ երկար շարժե լավ կամ ծծումը թափեց, սոդոմը վառեց, այդ խոսքով չի, որ վերստին պետք է ծնվես ու հավիտյան ապրես, կամ թեկուզ գնա լավ բան է, այս մարդը գնաց Թարշիշից ոսկի բերեց ու շատ հարստացավ Սողոմոնը, արդյոք այդ խոսքից է, որ պետք է ծնվենք, կամ ասում Սողոմոնը իմաստ ուներ, իմանալով Սողոմոնի իմաստության մասին մենք կարող ենք փրկվել, չէ, բայց եթե իմանաս տիրոջ խաչի գործը, ընդունես նա մարմնի վրա կատարված, այսինքն որ վերք ստացավ մեր համար, արուն թափեց մեզ համար, թաղվեց եւ հարություն առավ, դու ունես փրկություն, եւ իհարկե մարդը պետք է խորանա նաեւ ավելի մեծ օրհնություններ կան դրանց հետո, որ մենք պետք է խորանանք, թե Աստված մեզ համար ինչ ժառանգություն է պատրաստել, խաչի գործի արդարությունը ինչպես էր, մինչև դրա խորը, խորությունը հասկանալը, Աստված պատրաստել է քեզ համար փրկություն, անկախ դրանից դրա խորությունը չես հասկանում, բայց հավատալով կարող ես փրկվել, ուրեմն սա այն խոսքն է, որ ավետարանով, այսինքն սա է ազգերին ավետիք, որ տաս, աչքներդ լույս, դուք ներվելու հնարավորություն եք ստացել Քրիստոսի արունով, եւ հավիճան ապրելու հնարավորություն եք, սա է աշկա լուսանք, ես չեմ կարող գնալ ասել Աստված աշխարհի մեջ գրածը, կամ ձեզ ասեմ, աչքներդ լույս, ժողովուրդ ջան, Սողոմոնը շատ իմաստ ուներ ու հարուստ էր, Դավիթն էր գնաց այս ինչիներին կոտորեց, ասի ի՞նչ աշկա լուսանք ա տալիս ես ինձ, իմ հետ կապված չի, կամ աշկներդ լույս, ժողովուրդ ջան, ի ծնեկույրի աշկը բացվավ, ի ծնեկաղի ոտքը բուժվեց, բորոտները մաքրվեցին, աշկներդ լույս, չես ասի ես իմ համար իր աշկը լույս, ինձ ինչ, հա լավ գործայել է, ուրախ եմ, որ այդ մարդը ողորմություն ա գտել, բայց ինչ ա ինձ բարի լուր կամ աշկա լուսանք, ավետիք, ավետարան ենց դրանց է ավետարան ձրել, որպես բարի լուր ա, ավետիք ա, բայց եվ որ արդեն քեզ հետ է կապվում, աշկը լուս, Հիսուսը քեզ համար մեռել, արուն ա թափ է, իրա մարմինը մահացել ա քեզ համար եւ հետո թաղվ է, հարություն ա առել, սա քեզ հետ խիստ կապված է, քո փրկության համար է, քո Աստվածն է արել, ուրիշի Աստվածը չի արել, շատ ժամանակ մարդիկ ասում են, հա ձեր Աստվածը, ինչի՞ է մենակ իմ Աստվածը, ինչի՞ չես ընդունում, դրսում ես թողի Աստծուն, քոնը չի, քո Աստվածն էլ է, շարունակեմ, եւ իհարկե երկրորդ գլխի 24-ում էլ Պետրոս որ ինքը մեր մեղքերը իր մարմնումը խաչապայտի վրա բարձացրեց, որ մեղքերից հեռանալով
արդարության համար ապրենք, նրա խոցերով բժշկվեցինք, նրա խոցերով բժշկվեցինք, այսինքն նրա խոցերը արունը մեզ բժշկեց, այսինքն հավիտյան ապրելու համար, եթե հիմա մարդը հիվանդ է, գնա բժշկի, բժշկը լավ գործ է անում, բայց հավիտյան կյանքի համար չի բուժում քեզ, բայց էլի լավություն է անում, որ ապրես, բայց Հիսուսի բժշկությունը, ոչ թե մի քանի տարի ապրես, հավիտյան ապրես, համար ասեցի, Աստծո խոսքի մեջ այո կա տարբերություն, առաջնահերթ, երկրորդական, երրորդական, գուցե ես չեմ կարող դա հաշվել, որտեղ իմ գիտությունից վեր է, որտեղ հավիտյանական կյանքի խոսքեր են, գուցե 100-երրորդական կարգի խոսք էլ կա դեռ ավել, մի բան եմ հավատում, որ այդպիսի բան կա, իմ կարողությունով կարող եմ տեսնել, առաջնական, երկրորդական, երրորդական, չորրորդական, մինչև 10-11, լավ 12-երրորդական էլ եմ կարող թափանցեմ, բայց 100-երրորդականը չեմ կարողանում, բայց հավատում եմ այդպես մի բան կա, որտեվ քանի որ կյանքի գիրք է, կյանքի ամեն անցու դարձ մեջ գրված է, թեմաներ կան, որ հավիտյանական կյանքի համար չեն, բայց առօրյա երկրի վրայի կյանքի համար է, հանդերձալի համար չի, երկրի վրայի կյանքի համար է, այս գործը սենց արա, այն սերմը սենց ցանի, այս բանը մի արա, հարենվանիտ ունեցվածքին մի ցանկացի, և այլ, թեև դրանցով մեզ դաստիարակում է, որպեսզի մենք կարողանանք հասնենք այն կարգի, ոնց ասած Հովանեսի գործ ինչ էր, բերեց ժողովրդին կանգնեցրեց Հիսուսի առջև, բայց հավիտյանական կյանք չտվեց Հովանեսը նրանց, բերեց, հասցրեց նրան, ով որ կարող է հավիտյանական կյանք տալ, պարգևել, այդենց էլ շատ խոսքեր կան, դաստիարակչական, օրենքի խոսքեր կան, որ մեզ բերում են, ինչպես որ գրած է օրենքը, դաստիարակ եղավ դեպի Քրիստոս, մեզ բերում են կյանք տվողի առաջ կանգնեցնում են, որպեսզի մենք արդեն նրանից կյանք վերցնենք, ոչ թե ամեն խոսքեր հավիտյանական կյանքի պատճառ են, չէ, բայց բարի են, ճիշտ են, աշխատանք են տանում մեզ համար դեպի բարին, ուրեմն նորից մի քանի համար են կարդամ ձեզ համար, որ նշել եմ ինձ մոտ, օրինակ Ռոմեացիներ 3:25-ում գրված է, թեման ամբողջն է դա ասում, ուղղակի ժամանակի համար ես կարճ-կարճ հատվածներ եմ ընտրել, բայց դա ամբողջ թեման ասում է, ես ինչ-որ կարդում եմ հենց այդ շուրջ, 25 ասում է, որին, այսինքն վերևում խոսումը լավ, 24-ից կարդամ, որ իմանաք որին, այդ որը ով է, ասում է, ձերի են արդարանում մարդիկ նրա շնորհքով այն փրկության ձեռով, որ Հիսուս Քրիստոսումն է, որին Աստված առաջուց սահմանեց քավություն լինելու համար, հավատալով նրա արունով, որ իր արդարությունը ցույց տա այն առաջուց գործած մեղքերի թույլտվության համար, Աստծուն ներելու ժամանակին, այսինքն ինչ, հավատալով նրա արունին, որ արդարանանք և պրկվենք, և նորից ուրիշ մեկ համար 5:9 էլ այսպես է գրված, ասում է, ապա որքան, ասկն վերևում ասում է, բայց Աստված հայտնեց իր սերը դեպի մեզ, ութիոր խոսքում, որ երբ որ մենք դեռ մեղավոր էինք, Քրիստոս մեզ համար մեռավ, երբ որ դեռ մեղավոր էինք, մեզ սիրեց ու մեզ համար մեռավ, բայց որ հիմա արդարացանք արյունին հավատալով իր խաչ գործին, ինչքան առավել ա սիրում, դրա համար ասում ա, ապա որքան ավելի հիմա, որ արդարացանք նրա արյունովը կփրկվենք նրանով բարկությունից, ասինքն եթե մեղավոր էինք Աստված մեզ սիրեց, որդուն տվեց, բայց որ հիմա հավատալով նրա արյունին արդարացել ենք, առավել ևս մեզ համար փրկությունը հաստատ է, Եփեսացի 1:7-ում ասում է, Հիսուսով ունենք փրկություն, նրա արյունովը մեղքերի թողություն իր շնորհքի մեծության չափով,
երբ որ փրկության հարց է առաջանում, միշտ շեշտվում է պատճառը, արյունը իր խաչի գործը։ Իր հրաշքները չեն շեշտվում որպես փրկության միջոց, թեև դա մեծ գործ է, զորություն է, բայց փրկության պատճառ չեն։ Ինչքան տեղ որ կարդաք փրկության հարցը, որ բարձրացնում է, որ դու կարող ես փրկվել, անպայման խաչի գործը եւ հարությունը։ Ուրեմն իմանանք։ Եվ իհարկե հետո կասեմ, ասենք ամենից որպես զգուշացում ինձնից սկսած, օրինակ Հայտնության 13-ի 11-ում ասում է, եւ նրանք, այսինքն խոսում է վերջին օրերի համար, որ ները պետք է գա։ Եվ վերջը կործանելու է ժողովրդին տարբեր միջոցներով։ Բայց հանկարծ խոսում է ներին հաղթողների մասին։ Ինքը ունի պետություններ, պատկերացնու՞մ եք, ասում է 10 ծառա թագավոր ուներ, ամեն մի թագավոր մի մեծ պետության շատ ազգերի վրա թագավորներ էին։ Իրենք իրենց ամբողջ ուժը, կարողությունը թագավորական պետության, օրինակ ոնց որ օրինակ ասեմ, ոնց որ Ֆրանսիան իր ամբողջ ուժը դրած լինի նվիրի ներին։ Մեկ է լսում ես, ասենք օրինակ Բելգիան էլ տվեց, Գերմանիան էլ տվեց, 10 պետություն դες մեծ։ Գումարած մյուս պետությունները, որոնք սրանց իշխանության տակ են։ Ու հետաքրքիր է, ները ունի այդքան մեծ հնարություն, հարստություն, ծառա, թագավոր ծառաներ դաժե, սպորտսմեն ծառաներ, ամեն տեսակ հնարություն ունի, բայց մեկ էլ խոսում է, մարդիկ կան, պետք է հաղթեն ներին։ Ովքեր կհաղթեն, տեսեք, ապրես, հիշում եք, գրած է, եւ նրանք կհաղթեն այդ ներնան գարի արունով եւ իրենց վկայության խոսքով եւ չսիեցին իրենց հոգին մինչեւ հիմա։ Կհաղթեն գարի արունով եւ իրենց վկայության վկայված խոսքով, այսինքն պարզա վկայության խոսքով, ոմանք կապեն քարոզության հետ։ Չէ, շատերը կարող են քարոզել, բայց լուրջ հավատք չունենալ։ Կամ ուրեմն գարի արունով Աստծո խոսքը, վկայության խոսքը, Աստծո այդ փրկարար խոսքն է, որ ընդունել են, եւ գումարած դրան ասում են, իրենց հոգին չսիրեցին մինչև մահ։ Սա շատ կարևոր հատված է, որ Սուրբ Գիրքը ցույց է տալու, ինչպես հաղթես ներին։ Միայն բավական չի, ուրեմն հավատում ես, բայց պետք է Հիսուս ասեց, եթե մեկ իր անձը չուրանա, ինձ արժանի չի։ Մի բժիշկ ինձ սենց մի բան ասեց, ասեց, Միլանս ջան, այս ժամանակի ժողովրդը, մեկինի, օրինակ 2000 տարի առաջվա ժողովրդը շատ տարբեր են, իրանք ավելի լուրջ մարդիկ են, էլ է, քան այսօրվա մարդիկ։ Ասի, ինչ նկատի ունես, ասեց, ես հավատացալ չեմ, բայց կարդացել եմ, գիրքը հավատում եմ, ինչ-որ չապով, բայց ուշացուն դարձած, այդ ժամանակը մարդիկ, երբ որ հարց էր առաջանում կյանքի և մահվան մեջ, կամ հավատքի ու մահվան մեջ, որ չթողես, քեզ կսպանենք, քեզ կմորթենք, այդ մարդկանց վեճը չէ, թե իրանց մարմնին ինչ ալիներ, ուզում այդ մորթեք, ուզում եք սպանեք, կարևոր է ավտոսական կյանքը չկորցնեմ կամ, ասում եմ, բայց հիմա մարդիկ, անգամ Աստծո խոսքեր են խախտում, ավետարան են խախտում, մենակ թե առողջ լինեն, մենակ թե առողջ լինեն, մարմնապաշտ են, մորթապաշտ են, ասես, տենում են, շատ բժիշկ մարդը, շատ մարդը են եկել իր մոտ, ասես, հիմիկվա, այն ժամանակ մարդիկ շատ մորթապաշտ չեն էլ, իրանց մարմինը չեն պաշտ, մորթ են, վայ, հիմա մեկի մատը դուս գա, խառնում է իրա, վազում է, անգամ հավատքի համար, փրկության համար, որ հարց դրվի, որ պետք է ես ինչը ընդունես, այսինքն, եթե չընդունես, չես կարա առնես կամ ծախես, մարդիկ իրանց փրկությունը կտան, մենակ թե առևտուրից չզրկվեն։ Կամ էլ մեկի հետ խոսացի մի հարուստ մարդ էր,
Իհարկե մեծ հարցություն ունի, շատ ունեցվածք ունի։ Երևի ամեն մի օբյեկտը մի ամենակիչը մի միլիոն դոլար կլինի։ Քանի հատ տենց օբյեկտ ունի։ Ասում եմ, աղբետ ջան, ասում եմ, իր հետ առանձին խոսում եմ, ասի, այսօր շատ մարդիկ սենց են մտածում։ Այ մարդիկ, լավ, որ մենք չհոժարվենք այս համաշխարային, այս ստիպողական դրվածքների հետ։ Բա ես կամը, ես սաղ կյանքս դրի, ես բաները ստեղծեց, հիմա կործն է, ինչ անեմ, կործն է, միլիոններ են է, ասի, բայց մարդիկ չեն մտածում, էհա, որ քո անձը կործի հետ, ունեցած կտում նա պետք, ավելա ունեցած ատ կործն ես, քանց թե անձը ատ կործն ես, ասես պրինցիպի ճիշտ ես ասում, ատենց էլ կանեմ, ամենայն դեպս, շատերի ունեցված կպրկելու համար իրանց անձն են կործնում, բայց տեր ասես, խելոք մարդը, լուրջ մարդը, իր կյանքի փրկության համար ունեցվածքին չի ապսոսում, իր ունեցվածքը տալիս է, որ կյանքը փրկի, ոչ թե կյանքը դնում է ունեցված փրկի, համար մենք ուշադր լինենք, իրենց անձը չսիրեցին մինչև մահ, ասինքն ուզում է թո ունեցվածքիս կպնի ես կործանող թեման, ուզում է թո իմ մարմինի կյանքի հարցը լուծվի, ասինքն սպանելու ենք, սովամա ես ընելու, եթե աստված թույլ է տալիս թո լինի, ավելի լավ է սենց ասած ես կյանքից զրկվեմ, քան հավիտենական կյանքից, մի մարդ զանգեց, ինքը ասենք Ղազախստանից է եղել, դե գիտեք, դե մուսուլման են հիմնականում, ինքն էլ այդ մուսուլման ազգից է եղել, հետո վերջը ապաշխարել է, Քրիստոսին է դարձել, հետո խոսում եմ, ճանաչում եմ, այս վերջից մեկ ասում է, դենձի հոպար ասում, տարիքով փոքր է, ինձանից հոպար ջան ասում է, երբ որ ես Քրիստոսին դարձա, այնքան սպառնալիք կար իմ համար, որ ամեն օր կարելի ասել հայը սպանում են, վերջը, հաջողվավ եկա Եվրոպա, հիմա Եվրոպայում են սպառնալիքները, եսի չանես, չես կարա առնես, չես կարա ծախես, չես կարա ուտես, չես կարա, ասում է, հա, ես փախել եմ ստե, բայց կարող աստե ես հավիտյանք ապրեմ, մի քան տարի պետի ապրեմ, էլ իշարձան մի 20 տարի ապրեի, էն այդ 20 տարին էլ ձերցս խլմ են, թկաց, ասում է, եթե կմերնենք էլ թո մերնենք, շատերը հոժարվել են, ասում է, այդ կործանարար գործին, ես իմ ընտանիքով, որ շատ աղբերներ քուրեր կան իմ հետ, որ մենք չենք հոժարվել, մերնում ենք էլ թո մերնենք, ասում տրամաբանորեն ճիշտ է մտածում, կարող է, ես հետի ընդունեմ, պետի հավիտյան Եվրոպայի մնամ, մի որ մերնել եմ թաղեն է թայելի, ինչից եմ վախենում, մահից եմ վախենում, ես Քրիստոսի հետ հավիտյան պետի ապրեմ, ունեմ է, ժողովուրդ ջան, դրա համար ասում, չսիրեցին իրենց անձը մինչև հիմա, կամ հոգին, կամ անձը տարբեր թարգմանությունների մեջ, ասում իրենց կյանքը մի տեղ, չսիրեցին մինչև հիմա, դրա համար Տեր ասում, ով որ չուրանա իր ամեն ինչքերը, իր անձնել, ինչ չի կարող աշակերտներ, իմ հետ բաժին չի կարող ունենա, հնարավոր է անգամ աստծո որդի լինի, շատ որդիներ, մեկ էլ տեսնում ես, հրաժարում են իրենց ձեռք բերումից, դրա համար ասում կրկնակի մեռած, մի անգամ Ադամում մեռան, մի անգամ իր հոժար կյանքով ինքը մեռավ, հոգևոր մահվան մասն է, կա երեք տեսակ մահ, ընդհանուր հոգևորը երկու տեսակա, բայց ֆիզիկականը հետը դառնում է երեք, կա ֆիզիկական մահ, կա հոգևոր մահ, որ մարդը Ադամից ծնվել է մեղանչական, մեկ էլ հոգևորապես մեռած, մեկին էլ կա, որ երբ որ մարդը վերստին ծնվում է, դառնում է կենդանի էակ, հոգևորապես կենդանի, ֆիզիկապեսի մասին չի, բայց եթե նորից ընկնում է, դրա համար ասում է կրկնակի մեռած, արմատախիլ եղած, Սուրբ Գիրքն ասում է,
անգամ ավելի կոպիտ բան է ասում։ Շունը ետ դարձավ իր փխսածին։ Դու ապաշխարել էր, կյանքը թողել էր, ուր ետ դարձար այդ կեղտերին։ Լվացված խոզն է, ասում է, դառնում է իր ցեխին։ Լվացվել, մաքրվել էր, էլ ուր է, այսինքն, այդպես մարդկանց սուրգիք համարում է շուն և խոզ։ Ուրեմն չեն գնահատում սրբությունները։ Ցանկացած պահին կարող են հետ դառնալ իրենց փխսածին կամ ներեք սուրգիքն ասում։ Կամ էլ այն ցեխից, որ լվացել են կարան, իրենք որ մարդն էին, չեն թաթախվի նորից այդ ցեխի մեջ։ Մարդու բնավորություն չի, խոզի բնավորություն է, դա ուզում ասի։ Տերը ձեզ պահի։ Ուրեմն մենք իմանանք, որ ասում է, շատ հատվածներ կա, հարյուրավոր հատված կա համաներ, որ հավատալով նրա արունին, որտեղ որ գալիս է այդ փրկության թեման, Հիսուսի խաչի գործն է։ Հիմա ասի, որ որպես խրատ բոլորիս Աստծո խոսքից, ասեմ ու վերջացնեմ, ուրեմն մենք պետք է ուշացում դարձնենք, որ հիմա ինձ հարցնեք, ինչ ա գրած ավետարաններում, այնքան դեպքեր կա, որ չեմ հիշում։ Ցանկացած մարդ չի կարող հիշել ամեն մանրուքը։ Մի առակ ես մոռացել, որ ասված ա, մի հատ հրաշք ես մոռացել, որ կատարված ա, մի հատ ինչ-որ պատմություն, խոսակցություն կա, որ մոռացել ես։ Ինչը մոռանաս, հավիտենական կյանքիդ վտանգ չի, բայց որ մոռանաս Քրիստոսի խաչի գործը ու քո ընդունելությունը, դու կկործանվես։ Սա քո դեղն ա, քո փրկությունն ա, մի կործա, գրպանումդ չի, որ գողանան, կամ որևէ տեղ, սրտիդ խորքում ա, մենակ մի ձևի կարան գան քեզ, համոզեն, որ դու մերժես այդ գանձդ, ու հանես շպրտես դուս, ու կկործանվես, ինչ ուզում ա խոսան, շատ ժամանակ գիտեք ինչ, միայն Հիսուսի մասին չեն խոսում, որ հրաժարվել տան։ Մեկ է տեսնում ես, այն մարդկանց մասին են չարախոսում, ովքեր որ քեզ օգնել են, որ դու Հիսուս ճանաչես կամ Հիսուսի մասին կամ սովորեցնում են կյանքի մասին։ Այդ մարդկանց, ասենք օրինակ եկել են, տեսնում եմ չարախոսել են ուրիշ տեղեր, բա մի լազ լիքը մեղքա գործե, խոստովանել ա, հետո ատկազար է կամ ինչ արե, այդ մարդկանց կանչում ենք, ասենք որ մեղքն է մարե, դե շատ, ասենք որը, չես խոստովանել հեչ։ Ասեմ, քո ինչ գործ, խոստովանել եմ, չեմ խոստա, բայց դու որ ասում ես, դու ինքդ ասա, ի՞նչ ես տեսել, որ Տեր ասում է, որ մեղքի համար ինձ կհանդիմանեք, ժամերով, անգամ պահ էլ է, 20 վկա կան, ժամերով, ասես մտքով պտտվում ա, որ մի բան ճարի, դենց էլ չի ճանում, բայց չարախոսել եմ, բայց ցավալին սա է, ինձ համար չեմ, ցավ Աստված ամեքի ցանած իրան ուտել կտա, բայց ցավալին սա է, որ ոմանք են, առանց ապացույցի, առանց վկաների հավատում են, որ դենց էլ եղել է, եթե հավատում են, արդեն չեն կարող իմ խոսքը լսեն, եթե իմ խոսքը չեն կարող լսեն, մեկ էլ շարունակություն են ընկերներից վրա, դե դրանք էլ ուրեմն կեղծավոր մարդիկ, որ համ տեսել են մեղանչելա, համ էլ իր այդ ընկերություն են անում, արդեն գնաց ամբողջ, մեկ է որ կասեն, դե լավ, որի անգերներն են կեղծավոր, բայց ժողովրդը ինչ ա եթե մեր կեղծավորներին լսելու, օրինակ, այմար տեսի քո տեղը չի, էլ գնա, Աստծո խոսքը սրտումդ պահի, իբր թե էլի ճամփա ենք ստանում, դրանց կկործանեն, կգնա, հավատացողը կյանք ա կործանում, հիասթափումա ավետարանից, հիասթափումա տիրոջից, զգուշ եղեք, Աստված ձեզ պահապան, Աստված ձեզ օրհնի։